Խնդիրները, ժողովուրդ ջան, սկսվում են ուրեմն ամենահասարակ կենցաղայինից, ավարտվում են մինչև քաղաքական ու ամենակարևորը շատ վատ այսպես հետևանքներովը, դա մարդկանց միջանձնային լարված այս փոխհարաբերություններն է, որտեղ որևէ մեկը որևէ մեկին չի լսում, որևէ մեկը որևէ մեկին չի ուզում այսպես ուրեմն զիջել եւ այդպես շարունակ իրար հանդեպ իրար այսպես բան կա, ատելության ինչ որ վիճակ կա, որը որ ես այստեղից ամենայն դեպս փորձում եմ հանել, ու այստեղ ովքեր որ գալիս են, բոլորը գիտեն, որ այստեղ չի կարելի որևէ մեկին անձնական վիրավորել, որևէ մեկին, որևէ մեկի հասցեին վիրավորական խոսք ասել, այստեղ նաև չի կարելի քաղաքական որևէ ուժի գովազդել կամ որևէ ուժի դեմ ինչ որ բառ ասել, որովհետև մենք այս եթերը վեր քաղաքական եթեր ենք համարում եւ այստեղ պետք է քաղաքական որևէ ուժ չփորձի ինքնահաստատվել կամ ինքնահաստատվել։